Գների իջեցում սառնարանների եւ սարցարանների համար սկսած 79,000 դրամից։ Վենուս։ Քննարկում ենք կառավարության կողմից ներկայացրած բարձրագույն եւ հետբուհական մասնագիտական կրթության մասին օրենքում փոփոխություն եւ լրացում կատարելու մասին եւ կից ներկայացված օրենքների նախագծերի փաթեթը առաջին ընթերցմամբ ընդունելու մասին հարցը։ Հիմնական զեկուցող կրթության, գիտության, մշակույթի եւ սպորտի նախարարի տեղակալ Կարեն Թրչունյան, համեցեք։ Հարգաժան ազգային ժողովի նախագահություն, հարգելի պատգամավորներ, ներկայացվող նախագծով առաջարկում է փոփոխություններ կատարել և լրացումներ կատարել բարձրագույն և հետբուհական կրթության մասին, նախնական մասնագիտական և միջին մասնագիտական կրթության մասին և կրթության մասին օրենքներում։ Առաջարկվող փոփոխություններն ու լրացումները բխում են կրթության բնագավառում պետական քաղաքականության միտումներից և ուղղված են պետության կողմից ուսանողների ֆինանսական աջակցության հասարակականությանը, ինչպես նաև նպատակայնության ու ծավալների լայնմանը։ Նախագծի օրենքի ընդունման սահմանադրության պահանջներին համապատասխան իրավական հիմք և լիազորող նորմեր կապահովեն հնարավորություն ընձեռելով կառավարության որոշմամբ մասնագիտական կրթական ծրագրի իրականացնող պետական ուսումնական հաստատություններով սահմանել սովորողների առանձին խմբեր, որոնք կարող են լրիվ կամ մասնակի օգտվել պետության կողմից տրամադրվող նպաստից։ Գործող կարգերով պետության կողմից ուսման վճարի փոխհատուցումից օգտվում են ուսումնական տարվա արդյունքներով բարձր առաջադիմություն ունեցող սովորողները, օրենքով նախատեսված սոցիալական խմբերին պատկանող ուսանողներ, անապահովության սահմանային միավորից բարձր միավորներ ունեցող ընտանիքի ուսանողներ, սոցիալական աջակցություն ստացող սահմանամերձ համայնքների ուսանողները։ Բացի օրենքով սահմանված շրջանակից սովորողների այլ խմբերին ուսման վարձի փոխհատուցում հատկացնելու անհրաժեշտությունը պայմանավորված է երկրում հայտարարված արտակարգ դրության և 44 օրյա ռազմական գործողությունների հետևանքով։ Պետության կողմից ֆինանսական աջակցություն տրամադրելու համար օրենքում ավելացվել են սովորողների առանձին խմբեր, մարտական գործողությունների մասնակից կամ երկու և ավելի անչափահաս երեխա ունեցող ուսանողներ։ Առաջարկող փոփոխությունների արդյունքում մենք կարող ենք կառավարության կողմից համապատասխան կարգերի միջոցով կարգավորել նաև մարտական գործողությունների մասնակցած ուսանողներին առկա ուսուցման բակալավրի կամ ինտեգրված կրթական ծրագրերով ընդունված երկու և ավելի անչափահաս ունեցող երեխաների ուսանողներին տրվող նպաստների հետ կապված հարաբերությունները, չափերը և համապատասխանաբար կամրագրվեն առաջադիմության շեմերը, մոգերը։ Ներկայումս մենք սահմանել ենք որոշ քննարկվող տարբերակները, սահմանել ենք մկու համակարգում 60% մոգը, բակալավրիատում 70% և մագիստրատուրայում 80%։ Տրամաբանություն այն է, որ կրթական ամեն հաջորդ աստիճանում պահանջները լինեն ավելի խիստ, բայց իրատեսական, ապահովելով միջին և միջինից բարձր առաջադիմություն ունեցող ուսանողներին, որով կխրախուսվի նաև ուսանողների գիտելիքների զարգացումը։ Ներկայացող նախագծի ընդունման պարագայում նախատեսվում է, որ որոշակի առաջադիմության պարագայում ուսման վարձի մասնակի փոխհատուցումից այս տարի կօգտվեն մոտավորապես 4,000 ուսանողներ բուհական և մկու համակարգից։ 22 թվականին օգտվողների թիվը կկազմի 6,800, 23 թվականին 6,000 և 24 թվականին 4,600։ Այսքան, շնորհակալություն։ Շնորհակալություն, հարցերի հերթագրում։ Մխիթար Հայրապետյան, խնդրեմ։ Շնորհակալություն, պարոն Թրչունյան, մի քանի հարց ունեմ, ուզեի նշումներ անեիք, որ հերթով անդրադառնայինք։ Մասնավորապես առաջինը տեխնիկական հարց է, հիմնական փոփոխությունը նախատեսում է իրականացնել բարձրագույն և հետբուհական մասնագիտական կրթության մասին օրենքում, որը բարձրագույն կրթության և գիտության մասին օրենքի ուժի մեջ մտնելու պահից հետո ուժը կորցրած է համարվելու։ Գիտենք, որ այս պահին քննարկվում է սահմանադրական դատարանում վերոնշյալ օրենքը, օրենքի նախագիծը, դրա սահմանադրականությունը առանձին դրույթներով հենց այս պահին տարածիորեն, և այսօր կամ երկու շաբթի օրը կայացվելու է որոշում։ Որոշումը հրապարակելու պահից սկսած այն օրենքը, որը հիմա մենք այստեղ քննարկում ենք, ըստ էության փաստացի այլևս գոյություն չի ունենալու։ Ինչն էր պատճառը, որ մենք 1-2 օր չսպասեցինք հասկանալու համար, թե ինչ դիրքորոշում ունի սահմանադրական դատարանը, որպեսզի
ինչ-որ չափով անհասկանալի կարգավիճակում և իրավիճակում մենք չհայտնվենք, որովհետև եթե այս պահին, օրինակ կեսօրին, համանդրական դատարանը համանդրական ճանաչեց բարձրագույն կրթության և գիտության մասին օրենքը, ապա ես պիտի, մենք պիտի հասկանանք ինչն են քննարկում, շնորհակալություն։ Շնորհակալություն հարցի համար, պարոն Հայրապետյան։ Այո, դուք ճիշտ եք, համանդրական դատարանը այսօր գտնվում բարձրագույն կրթության և գիտության մասին օրենքը և վիճարկում է դրա համանդրականությունը։ Այո, այստեղ խնդիրը կանում է դրանում, որ սեպտեմբերից մենք, եթե ուսանողները գան և համապատասխանաբար սովորեն մասնագիտական, կրթական ծրագրով պետական հաստատություններում, բնականաբար մենք ունենալու ենք նորից խնդիր այդ ուսման վճարների փոխհատուցման, և մենք չգիտենք, թե անհայտ է, հա, համանդրական դատարանը միգուցե նորից կարող է հետաձգել քննարկումը, այսինքն հստակություն մենք չունենք այստեղ, ինչ որոշում կլինի և ինչ և երբ, այդ իսկ պատճառով, որպեսի սեպտեմբերից, երբ որ սկսվեն դասերը և մենք չունենանք խնդիրներ համապատասխանաբար իրենց փոխհատուցում տալու և կառավարության որոշման միջոցով հետագայում սահմանելու շեմերը, դրա պատճառով մենք ունենք այս նախագիծ այսօր այստեղ։ Արձագանք։ Շնորհակալություն, ամեն դեպքում ես ձեզ վստահեցնում եմ, որ այսօր կամ երկու շաբթի օրը պիտի լինի որոշումը, և երբ որ դուք ասում եք, որ մենք դեռ չգիտենք, գուցե նորից կհետաձգվի, ինձ համար դա նորություն է։ Եվ այս կոնտեքստում հասկանալի չի, թե օրինակ թե մեկ օր ևս սպասենք և ըստ այդը մեր քայլերը ձեռնարկեինք, որպեսզի ավելի հստակ լինի, որովհետև նոր նախագծում մենք միասին շատ ավելի հստակ դրել ենք նպաստ ասվածը, կրթաթոշակ ասվածը, օրինակ տեսեք, այստեղ կոնկրետ նշվում է, տպավորություն կա, եթե սխալվում եմ, խնդրում եմ շտկեք, որ սոցիալական, ինչ-որ սոցիալական ծրագիր է սա, բայց միևնույն ժամանակ դրված է առաջադիմության պահանջը։ Հիմա օրինակ, եթե 44-օրյա պատերազմի ժամանակ զոհված ծառայողի երեխան հնարավորություն է ստացել 50%-ով վարձը զեղչվելու և չի ապահովել առաջադիմություն, ինչ է տեղի ունենալու։ Տեսեք, 44-օրյա պատերազմի մասնակիցների համար մենք համապատասխան կառավարության որոշմամբ առաջին կիսամյակում ունենք փոխհատուցում, չէ՞, վճարի։ Հիմա այս նախագծով նախատեսում է, որ մենք պետք է բնականաբար իհարկե պետք է փոխհատուցենք, բայց որոշակի այսպես առաջադիմության համար, այսինքն մենք չէ դրա համար մենք սահմանելու ենք առաջադիմության շեմեր, այսինքն միայն դրական ստացածը, որ քարորիայի համար է տեղի ունենում, հա, միայն դրական շեմ սահմանած, միայն դրական շեմ հաղթահարած ուսանողներին, բնականաբար դրան քիչ են, մենք ունենք հաշվարկներ մոտավոր իհարկե առավելագույն քանակով, հա, արդեն համապատասխանաբար մոտավորապես մագալավրատում և մագիստրատում սովորող ուսանողների համար սահմանված, և բնականաբար մոգը քննարկվի, դեռ սահմանված չի կառավարության որոշմամբ։ Շնորհակալություն։